Ազարյան նախորդ ասոցիացիայի մասին ինչ կասեք, հա, բավականին մեծամասշտաբ է ու ինչ կասեք այսօր։ Իրականում դասընթացը կազմակերպվել էր մոտ 3 ամիս, ամենօրյա աշխատանքի արդյունք էր եւ իրատիպով աննախադեպ դասընթաց էր, որովհետեւ որպես այդպիսի թարմացման դասընթաց բոլոր մարզչական արտոնագիր ստացած մարզիչների համար երբեւե չենք անցկացրել, այլ ֆորմատով էր անցկացվում միշտ թարմացման դասընթացները եւ բացի դրանից աննախադեպ էր նրանով, որ բոլոր մարզիչները անխտիր Հայաստանում գրանցված եւ մարզչական կրթության ընտանիք մտածակ, օպիտ ասած, այսօր այստեղ են եւ մասնակցում են այս դասընթացին։ Եվ երևի թե երրորդ կարևոր կոմպոնենտը, որ ոլորտի լավագույն մասնակիցներն են այստեղ, այսինքն այն բոլոր թեմաները, որ այսօր եւ վաղը քննարկվելու է, ոլոր թեմաների լավագույն մասնակիցներն են իրոք այստեղ եւ փորձելու են իրենց գիտելիքներով կիսվել մեր մարզիչների հետ։ Բնականաբար ինքը չի ընդհատում քննություն հանձնել եւ այլն, սա ուղղակի եվրոպական մակարդակով համենայն դեպս ասեմ, որ այս շրջանակներում ընդունված պրակտիկա է, որպեսզի մարզիչները որոշ ժամանակում եկ հավաքվեն, կիսվեն իրենց գիտելիքներով, փորձով խոսեն, ծանոթանան, ու այդ առումով այն ֆորմատը, որ մենք ընտրել ենք, կարծում ենք շատ լավ ազդեցություն կունենա եւ շատ լավ հնարավորություններ կընձեռի մեր մարզիչների համար։ Քանի մարզիչ է մասնակցում։ Իրականում անկեղծ ասած մենք նախատեսել էինք 250 մարզիչի կարգի, որովհետեւ այս երկու ամսվա ընթացքում այդքանն էին հասցրել գրանցվել, բայց այսօր ունեցանք առավոտյան մի իրավիճակ, երբ մոտ 30-ից 40 ավել մարզիչ վերջին պահին եկան, մենք չենք գրանցվել, կարող ենք մասնակցել եւ այլն, չենք կարող մարզիչներին ասել, չէ, մի մասնակցեք, որտեւ իրենց համար է սա նախատեսված, այսինքն այդ բյուրոկրատական հատվածը հաջորդիվ կանենք ու մոտավորապես այսօր մոտ 300 մարզիչ մասնակցում է։ Իսկ արտասահմանից կան։ Մենք ունենք հայ մարզիչներ, ովքեր արտասահմանում աշխատում են, Չինաստանում, Շվեյցարիայում, Արտուրնա Պետրոսյան եկել, նույնիսկ ու բոլորը եկել են։ Դժվար է բոլորի համար կազմակերպել իրենց գալը, մարզումներ ունեին, մրցաշարերի մասնակցում, բայց շատ շնորհակալ եմ նրանցից, որ գնահատեցին կարևորությունը սեմինարը եւ եկան մասնակցում։ Նկատի ունեի նաեւ այլ ազգի ոչ հայ, ոչ հայ, եթե հիշում եք, տարիներ առաջ Հայաստանի առաջնությունում աշխատում էր Ժողթորնյակը, սլովակ ազգությամբ, նենց էր ստացվել, որ ինքը իր պրոարտոնագիր այստեղ էր ստացել եւ հիմա մասնակցում է թարմացման դասընթացին։ Արմեն Ազարյան, կան նաեւ հայտնի հյուրեր, մարզիչներ, մասնակցած իսպանացի այդօր կարանկան, Ռոզի Մորինի ներքին օգնական, արդյոք այստեղ ցանկը շիրտերն է խաղացել մեխանիզմը։ Իրականում բոլոր հյուրերի հրավիրման հարցում ծանրակշիռ եւ ոչ միայն դեր է խաղացել Քինես Մելենդեսը, սովորաբար նման միջոցառումներին նման մասնակիցների մասնակցությունը իրենից ենթադրում է բավական մեծ բարձրացություն, բայց այս մարտիկ բնականաբար մեծամասամբ Քինես Մելենդեսի շնորհիվ եւ հարգանք ունենալով իրանձի նկատմամբ ժամանել են միանշանակ բոլորը անվճար եւ այս պրեզենտացիաները, որ անելու են, ամեն ինչ լինելու է անվճար, զուտ ուղակի բանել են դեսի անձի շնորհիվ։ Նման դասընթացներից հետո դուք տարբերություն ունե՞ք մեկ հայ մարզիչների մտորկանով նպաստում։ Իրական տարբերությունը իրենք մարզիչները պետք է ազգան եւ ես խնդրեի նույնիսկ մասնակիցներին այդ հարցը ուղղել, որպեսզի իրենք իսկեն տպավորություններով եւ մեզ համար շատ կարեւոր է իմանալ իրենց կարծիքը։ Սովորաբար նախկինում, երբ նմանատիպ միջոցառումներ կազմակերպել ենք, բոլորն էլ միշտ տեսել են ինչ-որ դրական բան, չկա երևի այդպիսի միջոցառում, որից ինչ-որ գոնե մի բան չվերցնես քեզ համար։ Վստահ եմ, այս միջոցառման շրջանակներում շատ ավելի շատ բան են վերցնելու ու հաստատ դրական ազդեցություն ունենալու է բոլորի վրա։ Իսկ բանն ասելու նման դասընթացներ ուսուցիչական նախադրվում է շնորհակական բնություն ունենալու, թե քանի որ մենք թարմացման դասընթացի ֆորմատը փոխել ենք եւ այսուհետ 3 տարին մեկ լինելու է նման դասընթաց եւ 3 տարի ժամկետով բոլորի արտոնագրերը թարմացվելու են, այսինքն միանշանակ կարող ենք ասել, որ 3 տարին մեկ նման կոնֆերանս լինելու է։ Սա առաջինն էր, մյուսները լինելու են ավելի լավ, շատ ավելի լավ online-ված ֆորմատով, ավելի նոր մասնակիցներով եւ չենք բացառում, ամենայն դեպս փորձելու ենք գնալ այդ ուղությամբ, որ նմանատիպ հավաքույտներ ոչ թարմացման շրջանակներում, այլ շրջանակներում կազմակերպենք։